Ըստ ձեզ, ինչու են հանրային տրանսպորտից հավաքվող գումարները նվազել։ Արդյոք մարդիկ չեմ կարող ասել։ Ճիշտ ասած, ես вообще չեմ օգտվում այս տրանսպորտից։ Իմ սեփական մեքենայով եմ օգտվում։ Օգտվելու դեպքում էլ ճիշտ են անում, եթե չեն վճարում 150 դրամ, որովհետև 100 դրամով իմ հաշվարկներով դա իրանց լրիվ հերիք է, էլի։ Մի ամիս այսօր եմ առաջ անգամ օգտվել, մի ամիս էլ չեմ օգտվել։ Ինչ ասեմ, նույնն է։ Նորմալ է, նույնն է, ոչ թանկ է, ոչ էժան է։ Ոչ գովաք չկա։ Ես տեսել եմ, որ չեն վճարում։ Միտումնավոր, նու չեն էլ մոտենում վճարման։ Ես ոչ օգտվում եմ, ոչ էլ ինձ հետաքրքիր է, ինչ են անում, խի են անում։ Ես իմ ավտոն ունեմ, իմ ավտոյով քշում եմ։ Չեմ օգտվում ես։ Ճիշտն ասած, չեմ օգտվում հանրային տրանսպորտից, հիմնական մեքենայով եմ։ Գաղափար չունեմ։ Դե թանկացրել են, մարդիկ քիչ են վճարում արդեն։ Չեմ կարող ասեմ, չեմ կարող ասեմ, չեմ օգտվում։ Ես չեմ օգտվում, ցավդ տանեմ։ Իսկ ի՞նչն է պատճառը։ Մեքենա ունեմ։ Շատ լավ։